Մոխրոտի երազներ ներ է հեռուստասերիալում Վանիկը սպանեց գնդապետ Բագրատիչին, ու հիմա սկսվում է իրադարձությունների նոր փուլ, որի արդյունքում ի հայտ են գալիս նոր կերպարներ։ Վանիկը սպանությունից հետո այնպես դասավորեց, որպեսզի մարդիկ մտածեին, թե դա ինքնասպանություն է։ Սակայն Բագրատիչը, ինչպես ասում են, կորած մարդ չէ, և միայն նրա պաշտոնը բավարար է, որ այս հարցին այլ ընթացք տրվի ու այլ կերպ քննվի։ Վանիկը իհարկե չի զղջում իր արածի համար, քանի որ Մելսիդան իր համար ամեն ինչ է, իր լավ ու վատ օրերի ընկերը, իր հենարանը, բայց չնայած դրան նա վատ հոգեվիճակում է, որովհետև ի վերջո մարդ է սպանել։ Մելսիդան ևս խուճապի մեջ է, նա ինքն իրեն է մեղադրում տեղի ունեցածի մեջ և մտածում, որ Վանիկին չպետք է ոչինչ ասեր։ Եվ ահա սպանությունից ընդամենը ժամեր անց նրանց տանն է հայտնվում Բագրատիչի որդին, ով չի հավատում ինքնասպանության վարկածին և գիտի, թե ինչ է տեղի ունեցել իրականում։ Գիտի, որ վերջինը իր հայրը հենց Մելսիդային է հանդիպել, ով նրա դեմքին հիմի է լցրել, ուստի Բագրատիչի որդին եկել է իր հոր սպանության համար պատասխան պահանջելու։ Իսկ կերպարը մարմնավորող դերասան Մանվել Խաչատրյանը տարբեր նախագծերում մարմնավորում է հիմնականում բացասական դերեր, ուստի սպասենք, որ նա առաջիկայում սկսելու է վրեժ լուծել Ադամյան ընտանիքից իր հոր սպանության համար։ Ժանան էլ որոշել է փոխել իր կյանքը, փոխել իրեն, մոռանալ անցյալը և վերադարձնել հրաչուհուն։ Սակայն վերջին շրջանում այնքան բան պատահեց, որ հատկապես հիմա հրաչուհու ընտանիքում այնպիսի ծանր դրություն է, որ նա չի կարող լքել իր ընտանիքը, հեռանալ ու միանալ Ժանոյին։ Ուստի նա մերժում է Ժանոյի սերը և ասում, որ այլևս անհնար է որևէ բան հետ բերելը։ Իսկ Անուշավանն ու Լևոնը հանդիպում են, և Անուշավանը կրակում է Լևոնի վրա։ Նատան նրա համար դարձել է սկզբունքի հարց, և նա ամեն գնով ցանկանում է Նատային իրենով անել, ուստի պատրաստ է նաև սպանության։ Լևոնը ընկնում է ջուրը, և դրպարս չէ նրա ճակատագիրը։ Հարգելի հետևորդներ, արդյոք Լևոնը կմահանա։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում և չմոռանաք բաժանորդագրվել մեր TV ալիքին։
Thank you.